От улыбки хмурый день светлеет, от улыбки в небе радуга проснется. Поделись улыбкою своей, и она к тебе не раз еще вернется. Ապագազին որներին ու մայրերին առաջին շնորհավորողներից է նաև մարզ եղեկավարը, տարիների պատմություն ունեցող ավանդույթը չխախտելով Արթուրն Ալբանդյանը, աշխատանքային տարին սկսում է մարզ կենտրոնի ծննդատուն այցով։ Շնորհավորում ինչպես Տիգրանին ու նրա մայրիկին, այնպես էլ այս հարկի տակ լույս աշխարհ եկած բոլոր փոքրիկներին ու նրանց հարազատներին։ Արթուրն Ալբանդյանն իր և Հայաստանի Հանրապետական կուսակցության անունից հանձնեց նաև այս փոքրիկների կյանքի առաջին նվերները։ Երրորդ տղը հերոս ես, էլի չես ծում, շնորհավորում եմ ձեզ։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը նշում է, որ 2017-ը այստեղ ուրախ ու տոնական է սկսվել։ Տարվա առաջին ծնունդը ապագա զինվոր է, ծնվել է հունվարի 1-ին, ժամը 5-ին։ Վերջին տարիներին Լորեցի ընտանիքներում ավելի շատ տղայի երեխաներ են ծնվում։ Սուաչը ձեր երեխաների ձեր ընտանիքի հրքավերումն լինի։ Շնորհավորում եմ ձեզ, թող առողջ բարիկներ մեծանան։ Մարզի ղեկավարը շնորհավորեց նաև Ալավերդի ընտանիքներին, Ալավերդու ծննդատանը տարվա առաջին օրերին լույս աշխարհ է եկել 5 երեխա։ Ալավերդիում ծնելիության ցուցանիշը ևս պահպանվել է։ Շնորհավորում եմ։ Ի սրտեց մի փոքրիկ նաև նվերում եմ սա ձեր բարիկին։ Մենք ենք շնորհակալ, լավ եղեք, առողջ եղեք։ Անհոգ մանկություն փոքրիկներին, առողջություն մայրիկներին ու աչքներդ լույս մաղթանքով հյուրերը մարզի ղեկավարի գլխավորությամբ հրանում են ցանկանալով, որ նոր տարում մանկան շատ ու շատ ճիչեր լսվեն Լռեցի ընտանիքներում։ И она к тебе не раз еще вернется, и тогда наверняка вдруг запляшут облака, и кузнечик запиликает на скрипке. Անհետ Կապետյան, Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ալավերդի, Վանաձոր։ Дружба начинается с улыбки.